Es կան նաև որ կուզենային նշել, պետք է նշել նաև որ ավելացնեմ նաև որ Հայաստանը անցած տարվա կեսերից ըստ էության ԵԱՏՄ բյուջե ստացած եւ վճարած մաքսատուրքերի առումով արդեն գտնվում է դոնորի կարգավիճակում, այսինքն մենք ավելի շատ տալիս ենք, քան ստանում ենք։ Եվ այդ առումով որոշակիորեն հիմա քննարկումներ են գնում, նախորդ ԵԱՏՄ կառավարական նիստի ընթացքում մեր վարչապետն էլ նշեց, որ կարիք կլինի երևի մոտ ապագայում վերանայել ԵԱՏՄ բյուջեի բաշխումը, որովհետև ըստ էության մենք լինելով ավելի փոքր երկիր հանդիսանում ենք բավական խոշոր դոնոր արդեն, և կարիք կա, որպեսզի մի քիչ ավելի արդար բաշխվածքի ճանապարհով գնանք։ Մի խոսքով, այդ աշխատանքները ընթանում են, ընդհանուր առմամբ բովանդակային այդ աշխատանքի մասին եթե խոսեմ, պետք է նշենք, որ մենք բավականին ակտիվացրել ենք մեր սեփական ծրագրերը ԵԱՏՄ-ում, այսինքն ավելի շատ նախաձեռնություններով ենք հանդես գալիս և փորձում ենք մեր դերը ԵԱՏՄ կառույցի մեջ ավելի ուժեղացնել, և կարող եմ նշել նաև, որ դա անզեն աչքով էլ է երևում, որ դերը բարձրանում է և հեղինակությունը բարձրանում է, որովհետև արդեն բազմաթիվ հարցերում մեր առաջարկները որոշիչ են դառնում, և շատերն են մեր առաջարկներին ականջալուր լինում, և ըստ էության մենք տեսնում ենք, որ մեր դերակատարումը ԵԱՏՄ-ում մեծանում է։ Աշխատանքներ ենք տանում, որպեսզի հայկական ընկերությունների արտադրանքները ընդգրկվեն եվրասիական արդյունաբերական ապրանքների ռեեստրում և հնարավորություն ունենանք մասնակցել ԵԱՏՄ պետ գնումների գործընթացներին, ԵԱՏՄ մյուս երկրների պետական գնումների գործընթացին։ Այստեղ էլ ունենք հաջողություններ։ Որոշակի ժամանակ առաջ մեր մոտ կար խնդիր, որ մեզ թվում էր, որ բյուրոկրատական խնդիրների պատճառով մեր ապրանքները դժվարությամբ են մտնում եվրասիական արդյունաբերական ապրանքների ռեեստրի մեջ, սակայն այս տարվա ամռանը Եկատերինբուրգում այդ հարցի վերաբերյալ խոսակցություն բացվեց մեր տաղավարում իմ և Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայլ Միշուստինի, ինչև որտեղ ես պատմեցի, որ նման խնդիր կա, այդ խնդրի վերաբերյալ համապատասխան հանձնարարականներ տրվեցին, և ըստ էության մենք հիմա բավական արագ մտցնում ենք հայկական ապրանքները ԵԱՏՄ արդյունաբերական ապրանքների ռեեստրի մեջ։ Դեռևս խնդիրներ ունենք դեղերի հետ կապված, սակայն ընթացքում են լուծումները, կարծում եմ, որ որոշ ժամանակ հետո կարողանանք այնպես անել, որ ԵԱՏՄ-ում ընդունված բոլոր որոշումները փաստացի կյանքում ևս իրականացվեն, որտեղ ըստ էության այսօր դեղերի մասով կան կարգավորումներ, որոնք ռեալ կյանքում չեն աշխատում, և այդ ուղղությամբ մենք աշխատանքներ անում ենք։ Լոգիստիկ խնդիրները դեռևս մնում են բարդ, գիտեք, և հիմա պետք է նշել, որ գտնում ենք բավականին ծանր վիճակում, կապված նրա հետ, որ Լարսի անցակետում կտրուկ խստացել է ապրանք բեռնատարների ստուգման գործընթացը, որը բխել է Ղրիմի կամուրջի պայթյունից։ Հիմա աշխատանքներ ենք տանում, որպեսզի թողունակությունը բարձրացնենք այնքան, որպեսզի կարողանանք հայկական դեպի Հայաստան և Հայաստանից դեպի ԵԱՏՄ գնացող ապրանքաշրջանառությունը վերականգնել, ինչպես նաև այլ ուղություններով ևս աշխատանքներ ենք տանում, որպեսզի լոգիստիկ կապը ԵԱՏՄ-ի մյուս երկրների հետ ուժեղացնենք։ Շնորհակալություն։